Աղջիկներիս հիմա ես ձեզ ցույց կտամ ինչպես ենք գտնում օնլայն կատալոգը։ Մտնում ենք Google, poisk ենք տալիս Faberli կատալոգ, տվյալ համարի կատալոգը, տվյալ տարեթիվը եւ երկիրը, թե որ երկրի կատալոգն է մեզ պետք։ Այս պարագայում ես ընտրում եմ հայաստանյան կատալոգը։ Եվ ահա ինձ բերում է, ահա այստեղ ներքևում տեսեք, սլակներով էլ կարող ենք թերթել եւ նայել կատալոգը։ Իսկ որպեսի դա ուղարկենք, վերևի 3 կետիկների վրա ենք սեղմում եւ սկոպիրված սիլկու ես արեցի, հիմա կգնամ chat, ահա եւ chat-ում կտեղադրեմ նորեկների chat-ում, օրինակ կտեղադրեմ online կատալոգը, ահա այսպես եւ ատպրավից կանեմ, հույսով եմ արդեն կարողանաք ինքնուրույն գտնել կատալոգը։